Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սաբանումը եւս կիրականացվի պատշաճ։ Խնդրեմ, հարցնեմ։ Քիչ Վարելա հողերի թվի մեր հանրապետությունում 49.5% կարող ենք ասել, որ մշակվում է այս պահին։ Այդ ուղղությամբ իրականացվում են պետական աջակցության ծրագրերը և նախատեսվում են իրականացնել չմշակվող հողերը մշակելի դարձնելու համար։ Ավելանում է մշակվող հողատարածքների թվերը և մեր աջակցության ծրագիրը կարնանացանի և ըստ ԱԵՎԿ-ում, որ 14,000 հեկտարից ավելի մենք ավել մշակված հողատարածքներ կունենանք։ Այս տարվա ավարտին, ազգային ավարտին։ Ներս է իսկ ապահովագրությունը հիմա արդեն նախապես վարում են բանակցությունը պոտենցիալ ապահովագրողների կամ արտասահմանյան դերապահովող գործակալությունների հետ և ինչ-որ մանրամասն կարող եք ասել, օրինակ ժամապանորեն կարելի է ենթադրել, որ նրանք երևի պատրաստ չեն լինի ապահովագրել կենդանիներին, որոնք այդ հին սերնդի կողմերում են պահվելու, որտեղ այնտեղ վարակի հավանականությունը ավելի բարձր է, պետք է լինի օրինակ նոր մանրամասնակող, խելացրեց ես ասած, որտեղ ցանտերական պայմանները ավելի դառնեն։ Արդյոք այդպիսի հարցեր արդեն քննարկվում են աշխատանքային և արդյոք այս ենթադրությունը նաև ճիշտ է ապահովագրվելու են, ենթակայեն միայն այս պայմաններում պահվող համասները։ Իհարկե, պայմանները անասնաբուծության ոլորտում շատ կարևոր են, կենդանիների պահվածքի պայմանները, խնամքի պայմանները, ինչպես նշեցիք, խելացի անասնաշենքը հենց ուղված է դրան։ Ես նշեցի, որ պետք է իրականացվի տոհմային կենդանիների ապահովագրություն, դրանք բարձրարժեք առաջին փուլում, բարձրարժեք կենդանիներ են և հիմնականում պահվում են, վերլուծությունները ցույց են տալիս, հիմնականում պահվում են նորմալ պայմաններում, խելացի անասնաշենքերում։ Դրա հետ կապված բանակցություններ վարել են ֆինանսական կառույցների հետ, որոշակի դրական պատասխաններ ունենք արդեն, մշակում ենք ծրագիրը։ Իսկ ես մոտավորապես այդ ժամանակային դարը ինչպիսին է տոհմակայանի բացման և արդեն նրա ինչ-որ ասած անվտանգի նպատակային օգտագործման։ Այսինքն ծրագիրը արդեն երբ են սկսում տալ, վաղվախական։ Այս պահին ժամկետներ ասել կդժվարանամ, բայց նախատեսում ենք այս տարի արդեն ուշուշագիր ունենալ, ստորագրված, հաջորդ տարի իրականացնել արդեն աշխատանքները։ Շնորհակալություն հարցերի համար, Տիկին Սարգսյան, շնորհակալ ենք զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։